Ապրան Փաշյանդուկ շատ կարևոր է որ մասնագիտություն ունենք եւ այդ մասնագիտությունը կոնկրետ մասնագիտությունը հաշվապահ եւ աուդիտոր եթե չեմ սխալվում այդ հաշվապահության պարագայում ձեզանից պահանջվում է վերլուծական մոտեցում ճշտապահություն աուդիտորի պարագայում վերլուծական մոտեցում եւ ռեսուրսների օգտագործման նկատմամբ գնահատական արդյունավետության աուդիտորի աշխատանքը դա նշեցիք նաեւ որ կարծում եք որ կրթությունն է լավագույն լուծումը հետո ճշգրտեցիք նաեւ որ դաստիարակություն սկսենք նրանից որ առաջնահերթ անկյունակարը հասարակության համար դա դաստիարակությունն է որտեղ ես ճանաչում եմ բազմաթիվ հայլուն կրթություն ստացած սրիկաների, որոնք ասենք օրինակ զբաղված էին միլիարդավոր դոլարներ լվալով ու տարբեր օֆշորներում տեղավորելով, հայլուն կրթություն ստացած, ու կրթության արկայություն ինքը Իրանով բավարար չի, հանրային գիտակցության ձևավորումն է կարևոր։ Հարցս հետևյալն է. Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, կոռուպցիայի կանխարգելում այդ կախարդական բարերի շղարշ եթե մի քիչ ցած հետ քաշենք էլի, հա։ Ոնց եք պատկերացնում մեր հասարակության վերաբերմունքը արդար վաստակին եւ տուն ենք պահում ընկեր ջան, եկ հանգարում այդ կոնցեպտներին, էլ ոնց պետք անենք, որ այդ երկու կոնցեպտների մեջ բան գտնենք, հա, միացնող ինչ-որ մի բան գտնենք, որը որ բավարարի և հասարակությանը, հա, և մեր գիտակցությանը, և այն խնդիրներին, որը որ կա այս հասարակության առջև։ Շնորհակալություն, իսկապես կարևոր հարց է, որի լուծումը շատ բարդ է, ես նաև իմ ելույթում նշեցի, որ ամենաբարդ, բայց ամենահաստատ և ճիշտ ուղղությամբ գործողությունները հենց կրթության միջոցով պետք է հասնենք։ Եկ այն խնդիրները, որոնք որ մենք ունենք, ցավոք սրտի այդ կոռուպցիոն երևույթների նկատմամբ հանդուրժողականությունը ոչ միայն 30 տարի, ես շատ ավելի հետ կգնայի սովետական ժամանակաշրջան եւ միգուցե դրանից նաեւ հետ, որտեվ երբ որ սովետական ժամանակաշրջանում պետությունից գողանալը համարվում էր կներեք ոչ հայկական բարի համար շուստրիություն եւ խրախուսվում էր եւ հակառակը, հա, այսինքն ի նկատի ունեմ այս երևույթները շատ խորը արմատներ ունեն եւ դրանք արմատախիլ անելը 1-2 տարվա դժվար գործ է իրականում, հենց դրա համար, հենց այս նպատակին հասնելու համար եմ ես շատ կարևորում հակակոռուպցիոն կրթությունը, ընդհանրապես կոռուպցիայի նկատմամբ զրո հանդուրժողականություն սերմանելը, որը իհարկե շատ բարդ գործ է, բայց վստահաբար իմ համոզմունքն է, որ դա երկարաժամկետ ապագայում հակակոռուպցիոն, այսպես կոռուպցիայի նկատմամբ անհանդուրժողական միջավայր եւ խոշոր առումով նաեւ կոռուպցիայի կանխարգելման համար ամենա հաստատուն գործիքն է լինելու։ Համեցեք արձագանքի համար։ Ստերիլ հասարակություններ չեն լինում։ Մենք չենք կարող մեր հասարակությունը վերածել ստերիլ հասարակության իդեալական պատկերացումներով։ Մենք հասարակություն ենք մեր թերություններով, մեր ավանդույթներով, մեր ադատներով, մեր հնարավոր շեղումներով, մեր հնարավոր ձեռքբերումներով։ Սակայն այդ պրոցեսի մեջ, հա, երբ որ սկսում ես շատ տարվել ինչ-որ մի բանով, ասենք օրինակի համար կոռուպցիայի դեմ պայքարով, այլ բաներ է սկսում կորցնել, այսինքն դա պետք է ունենա հստակ ձևակերպված հանրային նպատակ, որովհետև քիչ առաջ դուք հարցի եք պատասխանում կանխիկի, հա, պաշտոնյայի կանխիկի, ցանկացած քաղաքացի, այդ թվում պաշտոնյա, սահմանադրական իրավունք ունի տնօրինելու իր սեփականությունը, այդ տնօրինման ձևը կանխիկ ապահում, բանկում ապահում, սահմանադրական նորմի մեջ եք սկսում մտնել, էլի այդ գայթակղությունը տանում հասնում իտեղ, որը որ հետո դժվար է հետ բերել։
Ես հարց չէր, ես պարզապես ուղերձեր ձեր աշխատանքով, որ այդ կայթակությունների ձերը մնակ, զբաղվեք են աշխատանքով, որը որ ալու այն արդյունքը, որին ձգտում է։ Հենց դրա համար էլ չենք մտել այդ իրավական դարձ, բայց միևնույն ժամանակ արձանագրելով այն ռիսկը, որը կապված է կանխիկ և գործակների և կանխիկ գումարներ պահելու կանխիկի մնացորդների հետ, արձանագրել ենք այդ ռիսկը և իմ նշած արձագանքները, այսինքն և բարեբարկության ստուգումների, ուսումնասիրությունների ընթացքում ենք դա հաշվի առնում, և նաև հանձնաժողովի ռիսկային ցուցիչների շարքում է նաև կանխիկ խոշոր գումարների առկայությունը և կանխիկով գործարքները, ի դեպ նաև կանխիկի առկայության հետ կապված, սկսած 2019 թվականի տարեկան հայտարարագրերից, նաև խոշոր դրամական միջոցներից, դրանք սովորաբար կանխիկ են լինում, ծագման աղբյուրը նույնպես պահանջվում է նշել, որը նույնպես գույքային դրության վերլուծության ժամանակ նաև հիմք է հանդիսանում որոշակի եզրակացություններ կատարելու։